Մարզը սիրելի հայրենակիցներ, մենք աշխարհ ազորային ներկապային պաշտպանում ենք Սյունիքի մարզը, միանում ենք Ունի Գասպարյանին և պահանջում ենք մի վարկյան լաշուտ ավաճանի հրաժարականը։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Մեզ հանդամ վարչապետ պետք չի, որ ազատում աշխատանքից մեր գերագույն հրամանատարին։ Մենք սատարում ենք Ունի Գասպարյանի, մենք իր կողքի կայնացենք, մենք շուտապույտ ցանկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանը ազատվի շուտ աշխատանքից, որ մեր ժողովուրդ հավաքենք իր գլխի, մենք մեր հարցերը մեզանով լուծենք, սակայն կարենք մեր հարցերը քսենք տեղը։ Այսքան